Հարգելի գործընկերներ, իսկապես վերջին օրերին մենք վերլուծում ենք մեր հոսպիտալացված քաղաքացիների եւ վարակված քաղաքացիների թվի մեջ այն մարդկանց թիվը, ովքեր ստացել են լիարժեք պատվաստում։ Եվ Տիկին Ավանեսյան իր խոսքում ասեց, եւ մենք դա գիտեինք նաեւ դեռ պատվաստանյութի ստեղծման օրվանից, որ պատվաստանյութը վարակումից 100%-ով չի պաշտպանում, բայց մեր վերլուծությամբ կարող ենք ասել, թե քանի տոկոսով է պաշտպանում, եթե համադրում ենք թվերը, ստացվում է, որ պատվաստանյութը տվյալ դեպքում կարող ենք ասել, որ 98.5%-ով պաշտպանում է վարակվածությունից և ավելի շատ տոկոսով, 98%-ով 98.5%-ով էլի, ես թվերի մեջ գուցե մի քիչ սխալվեմ, պաշտպանում է հոսպիտալացումից։ Այսինքն սա է իրական պատկերը, և կարծում եմ այս թիվը, այս թվաբանությունը շատ պատկերավոր ցույց է տալիս, թե ինչ է տեղի ունենում։ Ընդ որում, ես հասկանում եմ, որ պատվաստվածների դեպքում վարակվածության տոկոսը ավելի ցածր է, եթե ճիշտ եմ հասկանում, քան կրկնակի վարակի դեպքերը, որովհետև երբ որ մենք մի որոշ ժամանակ առաջ վերլուծում ենք կրկնակի վարակի դեպքերը, ապա մենք տեսնում ենք, որ կարող է այդ թիվը 3-4% հասնել, մինչև 5% հասնել, երբ որ մարդը նախկինում վարակված է եղել կորոնավիրուսով ու երկրորդ անգամ վարակվի։ Իսկ տվյալ դեպքում մենք կարող ենք ասել, որ պատվաստման դեպքում, այո, վարակումից 97.5%-ով է պաշտպանում պատվաստված լինելը լիարժեք, իսկ հոսպիտալացումից 98.2%-ով է պաշտպանում, եթե այսպես շատ կոպիտ հաշվարկ անենք, այնպես որ մենք պետք է այս ուղղությամբ գնանք, հարգելի գործընկերներ, դուք տեղյակ եք, որ այս ուղղությամբ մենք նաև որոշակի իրավական կարգավորումներ ենք արել, և հոկտեմբերի 1-ից ուժի մեկ չկմտնի առողջապահության նախարարի հրամանը, որով պատվաստում չունեցող քաղաքացիները ստիպված կլինեն ամիսը 2 անգամ հետազոտության, PCR հետազոտության արդյունքները ներկայացնել աշխատանքի ներկայանալու համար։ Այս թեմայի վերաբերյալ քննարկումները շատ են, և ես անկեղծ ասած զարմացած եմ, որ հարցադրում է արվում, թե ինչպես կարելի է, քանի որ PCR տեստը ինքը վճարովի ծառայություն է, տվյալ դեպքում վճարովի է իրականացվելու, հարցադրում է արվում, թե ինչպես կարելի է մարդկանց համար լրացուցիչ ֆինանսական ծախսել, սահմանել, մարդկանց համար ամենևին որևէ լրացուցիչ ֆինանսական ծախս չի սահմանվում, որովհետև մարդիկ այդ ծախսը անելու անհրաժեշտությունը և կարիքը չունեն։ Պետությունը, կառավարությունը հոգում է, որ այդ բոլոր մարդիկ, մեր սիրելի հայրենակիցները, բացարձակապես անվճար ստանան պատվաստում, այսինքն որևէ քաղաքացին ինքն է ընտրում ծախս անի, թե ծախս չանի, և այնպես որ այստեղ քաղաքացիների համար լրացուցիչ ծախս սահմանելու մասին որևէ խոսք չի կարող լինել։ Էլի ուզում եմ ընդգծել, որ մեր ավելի քան 300,000 պատվաստումներից մենք չունենք որևէ հիշատակման արժանի բարդություն։ Ինչ եմ ասում հիշատակման արժանի, որովհետև այո, կարող է ջերմությունը բարձանալ մարդու, ինչպես բոլոր պատվաստումների դեպքում, սկսած կարմրուկից վերջացրած մնացած բոլոր պատվաստանյութերից։ Հաջորդ շեշտադրումը, որ ես շատ հաճախ լսում եմ, հետևյալն է, որ կառավարությունը պատվաստում է կամ չգիտեմ, ինչ-որ փորձում են դրա մեջ դավադրություն տեսնել, կառավարությունը առաջինը ինքն է պատվաստվել, սկսենք սրանից, այս դահլիճում նստած բոլոր մարդիկ, եթե չունեն հակացուցում, բոլորը պատվաստված են, այնպես որ կառավարությունը քաղաքացիների համար որևէ բան անելիս, նկատի ունեմ որևէ կարգ սահմանելիս, նախ մենք ինքներս ենք այդ կարգը պահպանում, և սա շատ կարևոր արձանագրում է,
ես ինքս պատվաստված եմ, մենք բոլորս պատվաստված ենք, մեր ընտանիքի անդամները պատվաստված են, եւ անկեղծ եթե անկեղծ լինեմ, ես հիմա մտածում եմ, որ նաեւ բժշկական ցուցումներին համապատասխան, երբ որ մենք հակամարմինների հետ կապված զգանք, որ կա անհրաժեշտություն նորից պատվաստվելու, մենք պետք է դա անպայման անենք, այսինքն սա մի process է, որով մենք պետք է անցնենք, եւ այսօր մեր ցուցանիշները պատվաստման բավականին ցածր են, այդ թվում տարածաշրջանային առումով, ու դա իր բացատրությունները ունի, կապված մեր տարվա առաջ կեսում մեր երկրում հաստատված քաղաքական իրավիճակի հետ եւ դրանից բխող իրավիճակների հետ, բայց հիմա մենք պետք է այս խնդիրը լուծենք եւ պետք է բաց թողնվածը լրացնենք, պետք է ուրախությամբ արձանագրեմ, որ այս ընթացքում կարողությունները բավականին ծավալվել են, որտեղ երբ որ այս թեմայով մենք առաջին անգամ առողջապահության նախարարությունում խորհրդակցություն ենք ունեցել, այն ժամանակ մեկ օրվա պատվաստման կարողությունը եղել է օրը առավելագույնը մոտավորապես 3000-3500, այսօր մենք մոտավորապես կարող ենք կարողություններ ունենք մինչև 10000 մարդ պատվաստել ամեն օր, եւ մենք պայմանավորվել ենք, որ այդ կարողությունները ամեն ինչ կանենք, որպեսզի էլ ավելի շատ լինեն, եւ հաջորդը, որ մենք հստակ պատկերացում ունենք, որ երկիրը պատվաստանյութերի դեֆիցիտ պիտի չունենա, եւ առողջապահության նախարարությունը պայմանավորվածությունները ձեռք է բերվել, որպեսզի մենք բնականոն այս ուղղությամբ աշխատենք, այնպես որ մեր հայրենակիցներին կոչ եմ անում, իհարկե շատ ուրախալի է, որ ակտիվություն կա, եւ կոչ եմ անում, որ բոլորը պատվաստվեն, որովհետեւ դա շատ կարեւոր է մեր երկրում համաճարակային իրավիճակը հսկողության տակ պահելու համար, առողջապահական համակարգը լրացուցիչ չծանրաբեռնելու առումով, եւ իհարկե մեր երկրի տնտեսական բնականոն կյանքը շարունակելու համար, որովհետեւ կորոնավիրուսը ցավոք շատ նեգատիվ ազդեցություն է ունենում տնտեսության վրա, նաեւ եթե մենք չենք կարողանում այն վերահսկողության տակ պահել։ Հիմա մենք ըստ էության եզրային վիճակում ենք, եւ պետք է կոչ անեմ բոլորին, որպեսզի կանոնները հակահամաճարակային պահեն, եւ առաջին հերթին խոսքը գնում է պատվաստումների մասին, ընդ որում առաջին պատվաստումը ցավոք դեռ լիարժեք չեն կարող պատվաստում համարել, երբ որ երկու ներարկում է ստանում քաղաքացին, այդ ժամանակ նոր մենք կարող ենք համարել, որ լիարժեք պատվաստված է։ Էլի ուզում եմ կրկնել, որ մեր այսօրվա պատվաստվածներից մեր դրական տեստի դրական պատասխան ունեցող ավելի քան 11000 քաղաքացիներից ընդամենը 287-ն են պատվաստված, ինչը 2.5%-ն է, իսկ հոսպիտալացված 2006 քաղաքացիներից 38-ն է պատվաստված, ինչը ընդամենը 1.8%-ն է։ Այս ցուցանիշները, կարծում եմ, շատ պատկերավոր ցույց են տալիս պատվաստանյութերի էֆեկտիվությունը։